Ինչ եղանակ է սպասվում առաջիկա օրերին Հայաստանում։ Երևանում հունիսի 30-ին, հուլիսի 1-ին, 2-ին և 3-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հուլիսի 3-ի և 4-ի երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 15-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Հանրապետության տարածքում հունիսի 30-ին, հուլիսի 1-ին, 2-ին և 3-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հուլիսի 3-ի ուշ երեկոյան, 4-ի գիշերը և կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է նաև քամու ուժգնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։